Նորություններ չկան։ Պաշտոն դատանքներս միջնորդություն չէ, ես եթե չեմ սպառում եմ լիազորակի ժամկետը, որը ապրել գործում սպառվել է, նորը ներկայացնում։ Կցվում է յոթին։ Դատանը տեղեկացնում է ձեզ, որ 10 սեպտեմբերի նշանակված փորձաքննության արդյունքները մինչև ոչ են ստացել։ Ուղղակի տեղեկություն ունեք, փորձագետը կարծես թե դատական դիստերիտալություն չեն տեսնում։ Լավ, այդ դեպքում մենք փորձենք հաստատել փորձագետեր եւ հասկանալ խնդիրը ինչու՞ն է, ինչ այժմ փորձաքննությունը չի եղել, որտեղ ժամկետը դատարանից համարած անցել է արդեն։ Նախորդ փորձաքննության եզրակացությանը ծանոթացել են դատավարության մասնակիցները։ Այո։ Ինչու՞ չեք ծանոթացել։ Ես նախորդ դատական լիստին ասեցի, որ գործում կա փորձաքննության եզրակացություն, ժամկետում պետք է ծանոթանալ եւ դիրքորոշում հայտնել։ Չպետք է ստանել, դա գործից պետք է ծանոթանալ, անհրաժեշտության դեպքում պատճենահանի կամ լուսանկարանի։ Չէ՞, Լավ, այդ դեպքում այդ եզրակացության քննարկումը կհետաձգենք մյուս մասնակիցներն էլ թող ծանոթանան, ամբողջական կքննարկենք եզրակացությունը, այդ թվում փորձագետի հարցաքննելու հարցը։ Նաև կապված տեսչության ստուգման արդյունքների հետ կապված ես պահանջել եմ կամ ձեզ Պաշտոն դատանքներ։ Ես խոստացել եմ ներկայացնել այդ փաստաթղթերը եւ այսօր կներկայացնեմ, սակայն մինչ այդ նաև նախորդ դատական լիստը հետաձգվել էր այդ հիմքով, որ կողմերը ծանոթանային նախորդ փորձագիտական եզրակացությանը, ներկայացվել են ստուգման արդյունքները ամփոփող փաստաթղթերը եւ ամենակարևոր հարցը մենք ներկայացնենք մեր փորձագետներին եւ դատանի խնդրել փորձաքննություն նշանակել եւ նույն հարցերը առաջադրել նաեւ իրենց։ Մեր կողմից հրավիրված փորձագետները այսօր ներկա են դատական լիստերի դահլիճում, ես ցանկանում եմ համառոտ գրավոր միջնորդություն ներկայացնել նրանց գործը որպես փորձագետներ գրավելու մասին։ Մասնավորապես հիշատակված են համապատասխան իրավանորմերը, վարչական դատավարության օրենսգրքի եւ հաշվի առնելով դրանք, խնդրում եմ սույն գործը որպես փորձագետներ ներգրավել պարոն Ջարետ Հարտներին եւ Վիկտոր Ռայկինին։ Վիկտոր Ռայկինի մասնագիտական որակավորման շրջանակներում է, այս որին ներկայուս չի 15.02.2017 թվականի միջնորդությամբ առաջադրված 1-ից 4-րդ հարցերին պատասխանել է, որը ավելի շատ վերաբերում է ջրային ռեսուրսների հնարավոր ազդեցությանը, նախագծի։ Իր Ջարետ Հարտներին ունի մասնագիտական համապատասխան որակավորում այդ միջնորդությամբ առաջադրված 5-րդ հարցին պատասխանելու համար, որը վերաբերում է կենսաբազմազանությանը։ Կից այս միջնորդությանը ներկայացնում եմ փորձագետների անձը եւ մասնագիտական որակավորումը փորձառությունը հավաստող փաստաթղթերի հայերեն թարգմանությունը։ Ամբողջությամբ Եվրոպացի չէ՞, այո։ Ճիշտերս մենք նախապես ներկայացնենք, որ բավականին ծավալում են, որպեսզի ժամանակներ մանրամասն ծանոթանան։ Պատվարժան դատաններս իհարկե ցանկալի կլիներ այդպես, սակայն որոշակի տեխնիկական խնդիրներ կային, ես կարծում եմ, քանի որ փորձագետները այսօր ներկա են, կարելի է լսել նրանց եւ իհարկե կողմեն հնարավորություն տալ ծանոթանալ նաեւ այս փաստաթղթերին։ Պարոն Արմյան, մի հատ աչքի անցկացրեք, հասկանանք
ժամանակային առումով շատ բացատը մեծավ, բայց կեսը իհարկե անգլերեն լեզվով է, այսքի երկու լեզվով է ներկայացրել։ Նրանց ներկայությունը ապահովել եք և ոնց հասկանում թարգմանություններ եք, հա, ապահովել։ Իսկ դա մինչև պարոն Ալումյանը աչքի անցկացնում եք փաստաթղթերն բերեք ներկայացրեք եք առաջ գտնի։ Պաշտոն դատան ներկայացնում փաստաթղթերը որոշակի բացատրությամբ իհարկե։ Ուրեմն ներկայացնում դատարանին 15/08/2018 թվականի ստուգման ակտի նախագիծը, այստեղ մի քիչ բաժանանում լավ չէ երևել, բայց նախագիծը սա, որով առաջադրվել են մոտ 13 խախտում ընկերությանը։ Այսինքն, եթե նախագիծը նախատեսվում է առաջադրել, այո, նախատեսվում է։ Եվ ցանկանում եմ մեկ հանգամանքի վրա դատարան ուշադրություն հրավիրել այս կետերից իհարկե մենք վիճարկել ենք, սակայն չեմ ցանկանում բովանդակային վիճարկման հիմքերի մասին խոսել, ցանկանում եմ նշել, որ վիճարկելիք ներողություն, այսինքն կա ստուգման ակտը։ Հա, ստուգման ակտը արդեն կա, ես հիմա կներկայացնեմ։ Ցանկանում եմ նշել, որ նախագծի 10-րդ կետը վերաբերել է այս դատավարության ընթացքում քննարկվող հիմնական հարցերից մեկին, եթե ոչ հիմնականին, դրան պաշարների վրա նախագծի ազդեցությանը, երբ որ ենթադրյալ խախտում է նշվել ստուգման ակտի նախագծում։ Դրանից հետո մենք ներկայացրել ենք ընկերության առաքելությունները, համապատասխան ստուգումների կազմակերպման և անցկացման մասնագետի հիման վրա, ու այդ կետը դուրս է եկել։ Ես ինչ եմ սա ընդգծում, որովհետև նաև բոլորս կարծում գիտեն, բայց մեկ անգամ ևս նշեմ, որ տեսչական մարմինը, որ իրականացրել է այս ստուգումները, պարոն Արթուր Գրիգորյանն է, որի ղեկավարած և հիմնադրած հասարակական կազմակերպությունը սույն գործով սկզբնապես հանդիսանում էր այսօր։ Այսինքն նշեմ, դա ցանկանում եմ ընդգծել, որ եթե լիներ բավարար հիմքեր այդ կետը թողնելու, կարծում եմ այդ տեսչական մարմինը այդ կետը կթողներ։ Սակայն մեր առարկություններից հետո այդ կետը հանվել է։ Մնացել են կետեր, ստուգման ակտով արձանագրված, որոնք անգամ եթե դրանք խախտումներ են, դրանք չեն կարող ազդեցություն ունենալ նախագծի ճակատագրի վրա։ Խախտումներ են, որոնք շտկելի են։ Ինչի մասին նաև վկայում է այն, որ օգոստոսի 27-ին տրվել է նաև ընկերությանը հանձնարարական խախտումները վերացնելու մասին։ Այսինքն եթե խախտումները չլինեին շտկելի, ըստ տեսչական մարմնի, այդ հանձնարարական առասարակ անիմաստություններ ներկայացնել ընկերությանը։ Ես դատարանին ներկայացնում եմ նաև այդ խախտումները վերացնելու հանձնարարականը, ինչպես նաև վերջնական ստուգման ակտը։ Ձեր առաքությունները ներկայացրել։ Առաքությունները այս բան չունեն։ Կարող եմ ներկայացնել վաղը կամ աշխատանքի ընթացքում։ Եվ վերջնական ստուգման ակտը ներկայացնում, որտեղ այդ ջրերի վրա ազդեցության կետը դուրս է եկած։ Ներկայացնում եմ նաև օգոստոսի 27-ին տեսչական մարմնի որոշումը թիվ 30A որոշակի գործողություն կատարելու ձեռնպահ մնալու պարտավորեցնելու մասին, որով Լիզյան Արմենիա փակbaşնատիրական ընկերության տնօրենը պարտավորեցվել է տեսչական մարմնի ղեկավար Արթուր Գրիգորյանի կողմից ձեռնպահ մնալ հանգավերի տարածքում ներօգտագործման աշխատանքներ իրականացնելուց։ Հիմքը թե ինչու պետք է ձեռնպահ մնալ, ոչ թե սույն դատավարության ընթացքում քննարկված հիմնական հարցերն են, որից հիմնականը ջրային պաշարների վրա ազդեցությունն է, ջերմուկի և սևանալուճի, այլ Ամուլսարի լեռնահատկացման տարածքում մեկ բուսատեսակի և մեկ թիթեռի տեսակի հայտնաբերման փաստ է, որը մեկ առանձնյակների մասին է խոսում յուրաքանչյուրից։ Դա տեսչական մարմինը դիտարկել էր որպես նոր էկոլոգիական գործոն, իսկ շրջակա միջավայրի վրա ազդեցության և փորձականության գնահատման մասին օրենքի համաձայն, եթե այդ են եկել նոր էկոլոգիական գործոններ, ՇՄԱԿ նախորդ եզրակացությունը ուժը կորցնում է և պետք է նոր գործընթաց իրականացվի։ Այլ այդ երկու առանձնյակների հայտնաբերման փաստը տեսչական մարմինը դիտարկել է որպես նոր էկոլոգիական գործոն, բայց քանի որ իրենք հարցով վերջնական որոշում կայացնելու իրավասություն չունեն, այդ իրավասությունը պատկանում է բնապահպանության նախարարությանը, առաջարկել էին բնապահպանության նախարարությանը ուժը կորցրած ճանաչել ՇՄԱԿ փորձագիտական եզրակացություն, այսինքն այն իրավական ակտը, որը նաև ընկած է սույն դատավարության հիմքում կարելի ասել։ Դրանից հետո բնապահպանության իհարկե մենք մեր առարկությունները ներկայացրել ենք այս ամբողջ ընթացքում, որ մեր առարկությունները եղել են
հետևյալը, որ այդ լուսատեսակի մասով տեսչության կողմից ներգրավված մասնակետը գրել էր, որ դա ամենայն հավանականությամբ այդ լուսատեսակն է, իսկ այդ լուսատեսակը ունի մի քանի ենթատեսակներ, որոնցից միայն մեկն է կարմիր գրքում ընդգրկված, եւ նա նշել է, որ ամենայն հավանականությամբ դա կարմիր գրքում ընդգրկվածն է։ Մենք մեր առաքելությունները այդ կապակցությամբ ներկայացրել են, նաև այն, որ մենք առասարակ չենք տեսել այդ հայտնաբերման փաստը, թե մեր աշխատակիցները եղել են մասնագետի հետ տարածքում։ Իսկ թիթեռի տեսակի մասով մեր առաքելությունները եղել է այն, որ գիտականորեն այդ բարձրության վրա, մոտ 3000 մետր բարձրության վրա, թիթեռի այդ տեսակը չի ապրում, այսինքն պատահական կարող է հայտնվել այնտեղ, բայց նոր էկոլոգիական գործոն կարող է դիտվել նաև ընդերքի մասին օրենսգրքի 26-րդ հոդվածի համաձայն, եթե ապրելավայրն է այդ տեսակի գտնվում այդ տարածքում։ Այնուամենայնիվ, այդ առաջարկից հետո բնապահպանության նախարարի կողմից ձևավորվել է աշխատանքային խումբ, որի կազմում ընդգրկվել են մի շարք գիտնականներ, եւ ամենակարևորը այդ աշխատանքային խմբում ընդգրկվել են նաև այն գիտնականները, որոնք համապատասխանաբար գրել են Հայաստանի Հանրապետության բույսերի կարմիր գրքի եւ կենդանիների կարմիր գրքի համապատասխանաբար այդ լուսատեսակի բաժինը եւ թիթեռի բաժինը, եւ թիթեռի բաժնի մասնակետը նաև Մոսկվայի պետական համալսարանի, այսինքն ֆոտոերկրավ մասնագետը։ Եվ այդ մասնագետները իրենց եզրակացություններում հանգել են այն հետևությանը, ինչ որ մենք ներկայացրել ենք մեր առաքելություններում։ Այսինքն բույսի մասով եզրահանգվել է, որ դա այդ ենթատեսակը չէ, որը ընդգրկված է կարմիր գրքում, այլ այդ լուսատեսակի մեկ այլ ենթատեսակ է, որը կարմիր գրքում ընդգրկված չէ։ Իսկ թիթեռի մասով ներկայացվել է, որ թիթեռը այդ բարձրության վրա չէր կարող բնակատեղի ունենալ, բացի այդ թիթեռը սնվում է միայն որոշակի տեսակի բույսով, իսկ այդ տարածքում այդ բույսից չկա, այսինքն օբյեկտիվորեն այդ տարածքը չի կարող ծառայել որպես թե բնադրավայր, թե ապրելավայր այդ թիթեռի տեսակի համար։ Ուստի ես ներկայացնում եմ նաև այդ գիտնականների եզրակացությունները, իհարկե եզրակացություններից երկուսը ռուսերեն են, բայց ես նաև դրա հայերեն թարգմանությունը հաջորդաբացման ընթացքում կներկայացնեմ դատարանին։ Այնուհետև այդ եզրակացությունների հիման վրա կա բնապահպանության նախարարության կենսառեսուրսների կառավարման գործակալության պետի հաշվետվությունը, որը ներկայացվել է բնապահպանության նախարար Էլիկ Գրիգորյանին հարցով որոշում կայացնելու համար, որով հերքվել են այն փաստարկները, որը ներկայացվել է Տեսչական մարմնի ղեկավարի այն որոշման, որով արգելվել է այդ հիմքով ընկերության կողմից գործունեության իրականացմանը։ Ըստ էության, տեսչական մարմնի ղեկավարի առաջարկը մերժվել, որովհետև այդ փաստարկները չեն հիմնավորվել բնապահպանության նախարարի կողմից ձևավորված աշխատանքային խմբի հետազոտության արդյունքում։ Իսկ որոշումը մերժվել առաջարկը։ Մենք որոշում դեռ չունենք, ունենք այդ հաշվետվությունը, հարցում կատարել ենք, թե վերջնական որոշումը կարող է արդյոք մեզ տրամադրել։ Եթե չեմ սխալվում, մյուս կողմից ևս նման հարցում եղել է, այսինքն ոչ թե պարոն Արմենյանի, այլ զուտ այդ հարցի մյուս տեսակետ ունեցող անձանց կողմից դեռևս պատասխան չկա, ստանալուն պես կներկայացվի դատարանին։ Նաև հայտնեմ, որ այս որոշումը, թե ստուգման ակտը եւ թե այս որոշումը գործունեության իրականացումից նպատակ մնալու մասին վարչական կարգով վիճարկել ենք նույն տեսչական մարմնին, վարչական վարույթը կրկին իրականացնում է պարոն Արտուր Գրիգորյանը։ Վերջնաժամկետը վարչական վարույթի ժամկետի նոյեմբերի 15-ն է, եւ սպասվում է, որ մինչև նոյեմբերի 15-ը կամ դրանից մոտ 2 օր հետո կստանանք նաեւ որոշումներ մեր վարչական երկու բողոքների վերաբերյալ։ Որը կրկին կներկայացնեմ դատարանին։ Ներկայացրեք։ Հաստատղթեի ծանոթ եք։ Ոչ պատվաստանից ծանոթ չեք։ Հաստատղթեի պես ծանոթ դուք էլ ծանոթ չեք ծանոթանաք, դատական գործից ենք ծանոթանում, չենք սպասում, որ մենք ուղղակինք։
Հասցրեցիք ծանոթանալ եք։ Հասցրեցի նաև թե ինչ փաստաթղթեր են ընդգրկված այս տապանակում, իսկ ծանոթանալ չհասցրեցի։ Ես առաջարկում եմ պատվարժան դատարան, մենք հիմա քանի փորձագետները այստեղ են մեր հարցերը, եթե ունենք, ես ունեմ մի քանի հարց։ Հավանաբար դատարանն է, առաջարկում եմ փորձագետներին այդ հարցերը ուղղել, որից հետո ընտրելու եմ ժամկետ եւ այս տապանակի բարոնակության ավելի մանրամասն ծանոթանալու համար եւ ես նոր ներկայացված փաստաթղթեր։ Բայց որպեսզի փորձագետներն երկրորդ անգամ կարիք չլինի բերետատականից հիմա այդ հարցին անհետանում։ Պատվարժան դատարան, ես նաև կանոնավոր դատարանին մի շարք փաստաթղթեր նշեց, որ պետք է ներկայացնեմ, մասնավորապես այդ եզրակացությունների հայերեն թարգմանությունները, ինչպես նաև մեր առաքությունները։ Ես դատարանի ներկայացնելով միաժամանակ կուղարկեմ նաև դատարանից դուրս պարոնավորներին, որպեսզի դրանց ևս ծանոթանան։ Ինչքան հնարավոր է որ դատարանից դուք ձեր կապը պահպանեք, Պարզապես այս դեպքում փորձոտ տեխնիկապես կանոն վերջին պահին փորձագետներին հնարավոր վերաբերել։ Սա կուղարկեմ էլեկտրոնային ունեմ կարող։ Խնդրեմ, հրավիրեք։ Առաջինը պարոն Վիկտոր Ռայկինն է։ Ներկայացրեք նաև թարգմանչին։ Սկսենք թարգմանչից։ Սաթենիկ Գինեսյան։ Որտեղ եք աշխատում, ինչ որակավորում եք։ Թարգմանիչ եմ, ավարտել եմ Վալերի Բիրսովյան պատական համալսարանը, թարգմանչական բաժինը, աշխատում եմ տարբեր կազմակերպությունների հետ որպես տեխնիկական թարգմանիչ։ Որակավորում եք թարգմանիչ։ Նկատի ունեք լիցենզիա։ Ոչ։ Լիցենզիա չունեք, ուղղակի առանց լիցենզիայի թարգմանություններ եք իրականացնում։ Այո։ Ունեմ որակավորում կրթությամբ, բայց լիցենզիան, որ նկատի ունեք իրավական առումով, չունեմ։ Իսկ փորձը պես բնագավառում թարգմանչության անգլերեն լեզվի թարգմանություն։ Այո, ավելի քան 4 տարի։ Իսկ այս բնագավառի հետ կապված բնապահպանական ունեք փորձ թե Ծանոթ եմ աշխատել եմ տվյալ բնագավառում։ Այս բնագավառում թարգմանություններ արել ես նկատի ունեմ տերմինների ծանոթ։ Կարծիքներ թարգմանչի ունակությունների առումով։ Do you have any objections? Objection below the ability to translator. Բնականաբար դուք եք հրավիրել։ Լավ, խնդիր չկա, կարող եք թարգմանել։ So I'm allowed to translate. Խնդրեմ ներկայացեք։ Please speak slowly and introduce yourself. My name is Victor Raikin. Excuse me. My name is Victor Raikin. Anonymous Victor Raikin. Would you please introduce yourself? What you do, like shortly? I am an environmental consultant with over 30 years of experience. I'm managing or providing technical support services for environmental and social programs in the United States and across the world. Ես բնապահպանական հարցերով խորհրդատու եմ։ Տվյալ ոլորտում աշխատում եմ ավելի քան 30 տարի, տրամադրելով տեխնիկական խորհրդատվություն, ինչպես նաև սոցիալական խորհրդատվություն, տվյալ բնագավառի հետ կապված Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Among my key technical competencies are environmental and social impact assessments, environmental and social due diligence studies, water resources, water monitoring, modeling, and providing litigation support. Իմ մասնագիտական հմտությունները ներառում են աուդիտներ, ինչպես նաև ջրային ռեսուրսների կառավարման հետ կապված փորձաքննություններ, համալիր փորձաքննություններ եւ գնահատականներ։ I graduated from Russian State Geological Prospecting University in Moscow. Ես ավարտել եմ Մոսկվայի երկրաբանական համալսարանը։ And I'm a certified groundwater professional in the United States of America. Եվ ես որակավորված մասնագետ եմ, մասնավորապես ստորգետնյա ջրերի հետ կապված ուսումնասիրությունների որակավորված մասնագետ Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ And I'm also so-called qualified professional, QP, in environmental permitting and environmental regulations.
provided by the Society of Mining and Metallurgy in the United States of America. Ինչպես նաև որակավորում ունեմ ընդերքօգտագործման թույլտվությունների բնագավառում, որը տրամադրվել է Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից, այսպես կոչված որակավորված մասնագետ։ Over the course of the last 20 years, I provided support to many companies across the world, many of which are mining companies, including large Fortune 500 and junior mining companies. Վերջին 20 տարիների ընթացքում ես աշխատել եմ բազմաթիվ հանքարդյունաբերական ընկերությունների հետ, ներառյալ խոշոր հանքարդյունաբերական ընկերություններ, ինչպես նաև ավելի փոքր ընկերություններ։ I have direct experience working here in Armenia. 10 years ago, I was managing environmental and social baseline studies and environmental and social gap analysis for Kapan mine in the southern part of Armenia, working directly for Dundee Precious Metals, which is a Canadian mining company. Հայաստանի հետ կապված փորձառության հետ նշեմ, որ 10 տարի առաջ ես աշխատել եմ Կապանի հանքում Դանդի կանադական ընկերության կողմից ելակետային տվյալների մշակմամբ եմ զբաղվել։ Որ նշեցիք Ամերիկայի Միացյալ Նահանգների որակավորումների մասին, մի փոքր ավելի մանրամասնեք ում կողմից են տրվել այդ որակավորումները, գիտական կազմակերպությունների թե պետական կառույցների։ So you mentioned about your qualifications granted from USA. So you're a QP. So can you please specify which institutions provided this qualifications? Yes. Is it a state institution or scientific institution? Okay, so my degree, my diploma is from GRI, Moscowский геолого-разведочный институт, or Russian Geologic Prospecting University. It's the new name for this. And that's my main qualification. Certified groundwater professional is provided in 1994 by National Groundwater Association of the United States of America. And my other certification, which is QP, Qualified Professional in Environmental Permitting and Environmental Regulations, has been issued by Society of Mining and Metallurgy in the United States of America. Ես ինչպես նշեցի ավարտել եմ Ռուսաստանի երկրաբանահետախուզական համալսարանը, մասնագիտացումը ստացել եմ այնտեղ որպես երկրահետախուզաբան։ Եվ 1994 թվականին Ամերիկայի ազգային ասոցիացիայի կողմից ստորգետնյա ջրերի ուսումնասիրման ստացել եմ որակավորված ստորգետնյա ջրերի ուսումնասիրող մասնագետի կոչումը։ Այնուհետ ես ստացել եմ որակավորված մասնագետի կոչում բնապահպանական հարցերով թույլտվությունների ձեռքբերման հետ կապված հանքարդյունաբերական հարցերի կարգավորման ընկերության կողմից, որը եւս գործում է միջազգային կազմակերպություն է Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Իսկ Ամուլսարի հանքի հետ կապված որևէ հետազոտություններ եղել են թե ոչ։ Have you done any investigations regarding Amulsar? I have visited the site and inspected all the points of interest in regards to the claim. And in addition, այցելել եմ տեղամաս եւ ուսումնասիրել եմ բոլոր այն խնդրահարույց հարցերը, որոնք նշված են բոլոր խնդրահարույց հարցերը, որոնք նշված են հայցում։ And I have some preliminary review of some of the key environmental documents and reports prepared by the company and the consultants. Եվ ես նախապես ուսումնասիրել եմ բոլոր այն փաստաթղթերը, որոնք ներկայացվել են ընկերության կողմից։ Իսկ պետարության արդյունքները որևէ կերպ գրավոր արձանագրված են թե ոչ։ The results of your examination have been summarized in a report or kind of conclusion. No, at this time there was no written reports, no conclusions. As I mentioned, I inspected the sites physically, and I had some preliminary review of the documents, but no written documents have been produced.
Ոչ, դեռևս ոչ մի զեկույց կամ մասնագիտական կարծիք չեմ տրամադրել, ինչպես արդեն նշեցի, ես ֆիզիկապես ուսումնասիրել եմ տեղամասը եւ ուսումնասիրել եմ փաստաթղթերը։ Պարոն Ալումյան, դուք ինչ հարցեր տվեք, եթե ունեք տվեք։ So you can address your questions. Ասեք իհարկե այցելել ինչ տեղացան։ So can you please tell when have you visited and what's the time period you have been on site? I've been on site on Sunday, November 4th, and on Monday, November 5th. Ես տեղամաս եմ այցելել Կիրակի օրը նոյեմբերի 4-ին եւ երկուշաբթի նոյեմբերի 5-ին։ Ինչ տեղացան եք գտնվել տեղում։ How much time have you spent on the site? 2 full days. Երկու ողջ աշխատանքային օր։ Ընդհանրապես ժամ կասեք։ How many hours namely? If I work 10-hour days, then roughly about 20 hours, 15 to 20 hours total. Մոտավորապես 15-ից 20 ժամ։ Դավավարել ցես կարծիք կազմելու համար։ Was it sufficient for you to have your opinion about the case? In the role that I'm playing in this particular case, my role is to review all of the documents and scientific studies developed over the course of 7-8 years, and some of the reports are longer, and have a sense of the general environments at the site. For the type of service that I am providing at the moment, a 2-day trip related to my specific role is sufficient. Պետք է նշեմ, որ տվյալ իմ գործնեության հետ կապված տվյալ դեպքում 2 օրը բավական էր, քանի որ ես ներգրավված եմ փաստաթղթերը վերանայելու նպատակով, այն փաստաթղթերը, որը 7-ից 8 տարի շարունակ կազմվել են ընկերության կողմից, եւ նման ծառայություն մատուցելու համար 2 օր տեղամասում գտնվելը յովին բավարար էր։ Կասեք, ձեր ծառայությունները ում կողմից են վճարվում կամ ում կողմից են վճարվելու եւ ինչ չափի են վճարվելու չափ։ So can you please tell us who is going to pay for the services provided by you and what's the amount of payment? In regards to the service, I am providing my services to Lydia in Armenia, and Lydia in Armenia hired me for this work. In terms of how much I paid for the services, I will refer to my attorney, who would be able to either answer this question or object to this question. Ես կնշեմ, որ ծառայությունները մատուցում եմ Լիդիան Արմենիա ընկերությանը եւ Լիդիան Արմենիան ընկերությունն է ինձ ներգրավել նշված ծառայությունները մատուցելու նպատակով, իսկ այն հարցին, թե որքան եմ ստանում ծառայությունները մատուցելու համար, ես կդիմեմ փաստաբանին եւ կխնդրեմ նրան պատասխանել կամ հրաժարվել հարցից։ Ես կարծում եմ դա օրենքով պահպանվող առևտրային եւ միլիսիոներ անձնական գաղտնիք է եւ հետաքրքիր բայց ես կարող եմ կրկին հաստատել փաստը, որ պարոն Ռայկինը վճարվելու է Լիդիան Արմենիան։ So I can confirm the fact that Lydian is paying for Raikin. So my question has a clear purpose because if in future we admit that the claim should be dismissed. Ես կարող եմ բարձրաբանել պատվարժան դատարան, ես պատահական չէի նշել իմ գրավոր միջնորդության մեջ 37-րդ հոդվածի վարչական դատավարության օրենսգրքի 7-րդ մասը, որի համաձայն նույն հոդվածի, որի համաձայն դատավարության մասնակիցը կարող է միջնորդել դատարանին նշանակել փորձաքննություն եւ այն հանձնարարելու իր կողմից ընտրված փորձագիտական հաստատությանը կամ փորձագետին իր միջոցների հաշվին։ Մենք միջնորդությունը ներկայացնում ենք այդ Երևանորմի հիման վրա եւ դատական ծախսերի կազմի մեջ չենք խնդրելու դատարանին ընդգրկել պարոն Ռայկինի եւ մեր կողմից հրավիրած մեծ փորձագետի վճարված համար։ Դուք տեղյակ եք, որ Հայաստանի Հանրապետությունում կա քրեական պատասխանատվություն կեղծ եզրակացություն տալու, այսինքն ոչ ճիշտ եզրակացություն տալու։
Գործակետի ոչ ճիշտ եզրակացություն։ Are you aware of the fact that you're criminally liable in the Republic of Armenia for a not accurate expert opinion? Yes, I am familiar with that. Are you? Ամերիկայի Միացյալ Նահանգներում որի քաղաքացիներ դուք եւ որտեղ դուք բնակվում եք, եթե ճիշտ հասկացա, կա արդյոք համանման պատասխանատվություն սահմանող օրենք։ So in the USA, the citizen of which you are or wherever you live, as I understood, is there such a liability by law? I don't understand the question. Is there a criminal liability for a not accurate expert opinion in the USA? Yeah, from that regard, the laws of Armenia appear to be very much similar to the laws of the United States. Այո, այդ նշված տեսանկյունից Հայաստանի օրենքները բավականաչափ նման են Ամերիկյան Միացյալ Նահանգների օրենքներին։ Դուք մշտապես բնակվում եք ԱՄՆ-ում թե ոչ եւ հանդիսանում եք արդյոք ԱՄՆ քաղաքացի թե ոչ։ Are you permanently living in the USA or are you a citizen of the USA? I am the US citizen. Քաղաքացի եմ ես։ And are you permanently living there? And I permanently live in the United States. Եվ ապրում եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Լավ, մնացած խաղը։ Երբանից եք դուք ծանոթ Ամուլսարի այդ հանքի հետ կապված խնդրին։ So when do you get familiar with this issue related to Amulsar mine? Say again? When did you get acquainted with this issue related to Amulsar mine? I have been involved in the project since the middle of last week. And that's why I said that I had some opportunity to have some preliminary review of the data, and I had an opportunity to visit the site. That's all I have done so far to date. Ես ծրագրում ներգրավվել եմ անցած շաբաթվա կեսերից եւ ինչպես նշեցի, հնարավորություն եմ ունեցել նախապես ուսումնասիրել նախնական ուսումնասիրություններ կատարել առկա փաստաթղթերի եւ այցելել տեղամաս։ Իսկ մինչ այդ որևէ պատկերացում ունեցել եք Ամուլսարի հանքավայրի վերաբերյալ դրա հետ կապված խնդիրների վերաբերյալ։ And before that, do you have any idea about the problems at Amulsar? About the issue of Amulsar? I've been to a number of international conferences where there was a lot of presentations and discussions about that specific project. I did review the company website prior to that case. I had an opportunity to get familiarized with some overall situation happening in Armenia, but it's more like a general knowledge. Ես որպես մասնակից մասնակցել եմ բազմաթիվ միջազգային կոնֆերանսների, որտեղ ներկայացվել են պրեզենտացիաներ ծրագրի վերաբերյալ եւ այս ծրագրի վերաբերյալ եւս ես ուսումնասիրել եմ նախկինում Ամուլսարի վեբ կայքը եւ բայց դա ընդհանրապես ընդհանուր գաղափար է, ընդհանուր գիտելիքներ են ծրագրի մասին։ Փորձառության հետ կապված մի հարց էր։ Another question regarding to expert test experience. Եղել են նախկինում այնպիսի հետազոտություններ, որոնք նույնպես այնպիսի հանքերին, որոնք նույնպես եղել են կասկածներ եւ որևէ առնչություն ջրամբարների հետ, լճերի հետ, ջրային ռեսուրսների հետ սերտ կապեր եղել։ So in your previous experience, have you ever worked with such a mining project where it had such kind of a disputable relation to water resources and water resource management? Yes, I have been involved in a number of projects of this nature. Այո, ես ներգրաված եմ եղել նմանատիպ բազմաթիվ գործերում. Would you please illustrate with some examples? One of the examples is a project in Venezuela. It's a very large gold mining project. And there was also a lawsuit between the Venezuelan government and the opposition party. And I was a technical expert on that case. Օրինակներից մեկը Վենեսուելայում է եղել, Վենեսուելայի ոսկու հանքավայրերից մեկում, տվյալ դեպքում եւս գործեր հարուցված կառավարության դեմ ընդդիմադիր կողմից եւ ես ներգրաված էի որպես տեխնիկական ցուցակետ։ Another example is there was a very large mine in the upstate New York. Because of various reasons, the mine collapsed and flooded.
and I was involved in the lawsuit between the insurance company and the mining company, providing my expertise in water resources and other related environmental issues. Մեկ այլ օրինակ կարող եմ նշել շատ բավականին մեծ հանքավայրի վերաբերյալ, որը տեղակայված է Նյու Յորքում, հանքավայրը փլուզվել էր եւ դատական գործը ապահովագրական ընկերության եւ հանքարդյունաբերական ընկերության միջև էր եւ ես տրամադրում էի մասնագիտական կարծիք ջրային ռեսուրսների հետ կապված։ Պարոն Բադելյան, հիմա փաստորեն ես այնպես հասկացա, որ դուք ունեք ծառայությունների մատուցման So you have a service contract with this person. Which one? Ներառում է այս հարցերը, որոնք որ մենք նախորդ փորձագետին ենք տվել եւ այս որի միջնորդում ենք։ So and you have a service contract, and I want to understand what's the relation. So honorable court. So what is the service provided by the expert? We asked the expert to answer these 4 questions and provide opinion. Opinion regarding previous expert opinion provided by Arman Sagatelyan. So, according to your contract, expert will do this job and will provide expert opinion. He will do so as an expert invited by the court. So in your contract it is mentioned that the expert will provide his opinion on these 4 points. So the purpose of our service contract is to involve Mr. Rykin as an expert in this case. So we hope that the court will involve. So the reason is that we want Rykin provides expert opinion. Okay, that's clear. Այսինքն այս հարցերի մաս 4 հարցն եք դուք առաջարկում, որպեսզի մենք տանք։ Ցանկանում եմ So մեկ you want us to discuss these 4 questions with Mr. Rykin. So Mr. Rykin is to discuss the 4 points in the act. Բայց պարոն Ռայտինը ցանկանում եմ գծել ինչու է մենք հրավիրել ջրային ռեսուրսների ոլորտում մասնագիտացված փորձագետի կամ մասնագետի, քանի որ իրականում թե հարցերը լայն ձևակերպված, բայց վեճի առարկա հարցը Dispute question is water resources, that's why we involved an expert specialized in this. Չէ, ի վերջո մենք ակնկալելու ենք միայն ջրերի, եթե միայն ջրերի վրա ազդեցության խնդիրն ենք ակնկալում։ If we only expect a response related to water system management, we can only ask the first question. No, as all the other questions also relate to water resources. So second, for example, second or third question. So maybe we limit to water resource management. Are you familiar with the list of the questions? Yes, I am. Մասնավորապես մենք ունենք այստեղ հարցեր, որոնք միայն ջրային ռեսուրսներին չէ որ առնչվում են։ So there are some questions which do not solely refer to the water resources. Մասնավորապես մենք ունենք այստեղ Particularly there is a question շրջակա միջավայրի related to environmental impact գնահատման եզրակացության հիմնավորվածության վերաբերյալ grounding. Հարց մենք ունենք And we հարց have a question էկոհամակարգերի related to ecosystem balance. Ինչպես նաև մենք ունենք հարց նախատեսված նյութերի վերաբերյալ, ինչ նյութերին օգտագործվելու հանքարդյունաբերության ժամանակ։ Այս հարցերը որ մասով որ չեն առնչվում ջրային ռեսուրսների։ So these questions that do not relate to water resources, շրջանակների մեջ են։ are they in your expert, in your scope, or they are out of your scope? We are currently discussing that I will provide my expertise
in the issues related to water resources, specifically chemical and physical characterization of the water resources and potential impacts on the project, on the local streams, rivers, and lakes. That's fully in my scope. Ես ինչպես քննարկում ենք, ես իմ մասնագիտական կարծիքն եմ տրամադրելու ջրային ռեսուրսների հետ կապված, որը մասնավորապես վերաբերում է քիմիական եւ ֆիզիկական կազմին եւ պոտենցիալ ազդեցությանը ջրային ռեսուրսների վրա, ջրային ստորգետնյա եւ վերգետնյա ջրային հոսքերի։ The other parts. So you will provide your expert opinion regarding only water resources. Physical and chemical characterization of water resources. Ֆիզիկական եւ քիմիական հատկությունները ջրային ռեսուրսների։ Եթե կարելի է, ես ասեք օրինակ առաջին հարցը The first question only refers to Lake Sevan. Second question has a larger scope, and third and fourth questions, for example, the point B or E in these questions, they have larger scope and they do not refer to water resources. I think that this partially refer to water resources. So in the first point, there is no question related to impact on germ waters, but in the second part we have it refers to germ waters. So we can discuss the parts that cover water resources. Do you need time to consider him as an expert related to water resources, or you need time? I would ask to listen to the second expert, and I suggest to suspend the case so that I will get familiar with the data provided, with information about them, and we will check the information stated by the experts. How much time would you ask for this? About 10 working days. How much time do you plan to stay in Armenia? I did not plan to stay longer. I was planning to depart from Armenia, but if it will be agreed in terms of the other need for me to be here, or the need for me to provide any additional information, that they will be discussed with the client. Ես չէի պլանավորում մնալ Հայաստանում երկար ժամանակ եւ ես պլանավորում էի մեկնել, բայց եթե անհրաժեշտություն լինի, եթե իմ ներկայությունը պահանջված լինի, ես կքննարկեմ պատվիրատուի հետ եւ ըստ այդմ կորոշենք։ Տեսեք, ձեզ եք լսեմ, մենք երկու տարբերակ ունենք։ So we have two options. Option one, as suggested by Alumyan, we listen to the second expert and we call the second session for the final decision. And the second option is we would ask to sign the expert's document related to criminal liability of their opinion. And we will later make the decision in the absence of the experts. So the physical presence of the experts will be needed only who will have additional questions. And so we will ask them to sign the document. If you are ready to provide their full involvement in this case, it is more desirable as additional questions may occur. Honorable Judge, we can
choose the second option. So to provide the physical presence of the expert could be a bit difficult. So it's not necessary, I think, for the next session. But if there would be any question that the physical presence is necessary, we will call them. Լավ, այդ դեպքում մենք պարոն Ռայքին հիմա ձեզնից կվերցնենք գրավոր ստորագրություն։ So, Mr. Raikin, we would ask you to sign Այն մասին, որ a document as of that you are warned that you will be criminally liable if you provide not accurate expert opinion. At this point, we do not have the decision to appoint you as an expert, but as soon as the decision is made based on, so your signature will have a legal power. I understand. Հիմա կազմի դուք թարգմանեք գրավոր հայերեն լեզվով So դուք the թարգմանեք plaintiff will comply the document. I will translate it for you. Ուշքի հանդիսանալը, որ որպես փորձագետ հանդես գալու դեպքում նախազգուշացված եմ սկզբից վարչական գործով We are preparing the document for you to sign about criminal liability. Ես համարն եմ ավելացրա, Ես խորհուրդ խնդրել որ գործողությունը մի քիչ ավելի May I ask you to accelerate this action because I have another case at 12 o'clock where my presence is very important. So the document is being prepared. In a minute it will be ready and we will listen to the second expert. Դուք համեցեք արդեն, փոխանցեք So next expert, so you take your seat and you will... Thank you. Որքի միաժամանակ թարգմանություն չլինի, դուք հիմա կավարտեք այնտեղ, որ այս թարգմանեք ստորագրի
So would you please introduce yourself? Good morning. My name is Jared Hardner. Բարի առավոտ, իմ անունը Jared Partner է։ I'm a resident and citizen of the United States. Ես Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացի եւ բնակիչ եմ։ My professional training, or my academic training rather, includes a postgraduate degree from the Yale School of Forestry. I have a Master of Forest Science. Sorry? My postgraduate degree is a Master of Forest Science from the Yale School of Forestry and Environmental Studies. Իմ մասնագիտացումը ձեռք եմ ես մասնագիտական որակավորում ունեմ անտառային տնտեսությունների ոլորտում, որը ստացել եմ անտառային տնտեսությունների եւ բնապահպանական համալսարանի կողմից։ Նաև որակավորումն պահպանեք։ And what's your qualification? MA or PhD? Masters, MS. Մագիստրոսի կոչում։ For the past 25 years, I've worked in the field of biodiversity conservation. Անցած 24 տարիների ընթացքում ես աշխատել եմ կենսաբազմազանության պահպանության բնագավառում։ I have worked with NGOs, private companies, and lenders to private companies. Ես համագործակցել եմ, աշխատել եմ ինչպես հասարակական կազմակերպությունների, այնպես էլ մասնավոր ընկերությունների հետ։ For the past 10 years, I've developed a practice of assisting with compliance with international performance standards for biodiversity conservation. Վերջին 10 տարիների ընթացքում ես խորհրդատվություն եւ աջակցություն եմ տրամադրում միջազգային կենսաբազմազանության պահպանության ստանդարտներին համապատասխանություն ապահովելու նպատակով։ This has included many projects with mining companies. Տվյալ գործունեություն իրականացրել են բազմաթիվ հանքարդյունաբերական ընկերությունների հետ։ My principal focus currently Իմ հիմնական աշխատանքային ուղղվածությունը այժմ is compliance with the performance standard of the International Finance Corporation, which is part of the World Bank. Իմ մասնագիտական հիմնական ուղղվածությունը այժմ կատարողական ստանդարտների համապատասխանությունն է միջազգային ֆինանսական կորպորացիայի կատարողական ստանդարտներին համապատասխանության ապահովումը։ That performance standard is also known as Performance Standard 6. Նշված կատարողական ստանդարտները նաև հայտնի են որպես կատարողական ստանդարտներ 6 կատարողական ստանդարտներ։ And it is also very similar to Performance Requirement 6 of the European Bank for Reconstruction and Development. Եվ բավականին նման են Եվրոպա վերակառուցման եւ զարգացման եվրոպական բանկի կատարողական ստանդարտներին։ Many projects with international financing are required to comply with these two standards. Եվ միջազգային ֆինանսավորում ստացող բազմաթիվ ծրագրեր պետք է համապատասխանեն այս պահանջներին եւ ստանդարտներին։ For the past 4 years, I have served as an independent auditor of the Amulsar project. Վերջին 4 տարիներում ներգրաված եմ եղել որպես անկախ աուդիտոր Ամուլսարի ծրագրում։ Անկախ փորձագետ։ 4 In that role, I am a subcontractor to a consulting firm called Knight Peasold. Knight Peasold.
Այդ ես հանդիսանում եմ ենթակապալառու այն ընկերությանը, որը իրականացնում է բնապահպանական խորհրդատվություն, կոչվում են Night Salt. Our job as auditors is to provide independent reports on the performance of the Amulsar project to its international lenders. Որպես անկախ խորհրդատու այս մասնագիտությամբ ես պարտավորված եմ տրամադրել իմ եզրակացությունը, թե ինչպես է ընկերությունը ապահովում համապատասխանությունը կատարողական ստանդարտներին, միջազգային կատարողական ստանդարտներին. As an independent auditor, I have been following this project for the past 4 years and am familiar with most of the documentation, including the environmental impact studies and the studies that support it. Եվ հետևաբար վերջին 4 տարիների ընթացքում աշխատելով որպես անկախ խորհրդատու ես ծանոթ եմ ծրագրին, ծանոթ եմ բնապահպանական ազդեցության եզրակացությանը եւ ուղեկցող փաստաթղթերին. Over that time, I have provided my opinion to the project's investors. Այդ ժամանակահատվածում ես տրամադրել եմ մասնագիտական կարծիքը ծրագրի ներդրողներին on the degree to which the company has complied with these standards. Որքանով է ընկերությունը համապատասխանություն ապահովել նշված ստանդարտներին, which in most cases is very similar to the protections provided by Armenian law. Որը շատ դեպքերում նման է Հայաստանի օրենսդրությամբ սահմանված կարգի. That's it. Երկու խոսքեր կապված կարմիր բույսերի, կարմիր գրքում վերահսկված բույսերի հետ կապված հետազոտությունների եւ հատկապես Հայաստանում այդպիսի բույսերի հետ կապված ինչ հետազոտություններ կան, ուսումնասիրություններ, ինչ տեղեկացվածություն կա այդ հարցում. A few words regarding the species and the plants listed in the Red Book. What's your experience in that, and what is your knowledge about the species that are listed in the Red Book of the Republic of Armenia? Yes, I am familiar with the case of Amulsar and the Red Book plants. Yes, ծանոթ եմ ամուլսարի դեպքում կարմիր գրքում գրանցված բուսատեսակների խնդրին. This has been an area of special focus of our audits. Եվ սա մեր աուդիտների կարևոր մասն է կազմել. In particular, one plant, Potentilla porphyrantha. Եվ մասնավորապես մի բուսատեսակ պոտենտիլան, մատնունի ծիրանավորը. And we have followed over the course of time the evolution of the design for managing impacts to that plant and others. Եվ որոշակի ժամանակահատվածում մենք հետևել ենք էվոլյուցիային տվյալ բուսատեսակի եւ կառավարել ենք ազդեցությունը բուսատեսակի վրա. I have visited the site and I have also visited the area where the Potentilla plants are conserved off-site. And I also have spent time with and know the specialists that are undertaking that work. Ես այցելել եմ տեղամաս, ես ծանոթ եմ տեղամասից դուրս այն հատվածներին, որտեղ տվյալ բուսատեսակը աճում է եւ աշխատել եմ այն մասնագետների հետ, որոնք մասնավորապես զբաղվում են այդ հարցով. Do you have questions? Yes. Ասացիք, որ 4 տարի արդեն զբաղվում եք ամուսարի խնդիրներով։ Դուք տեղյակ եք, որ ամուսարի հանքավայրի շահագործման համար Հայաստանի բնապահպանության նախարարությունը տվել է դրական եզրակացություն, փոխգործագիտական։ Եվ եթե այո, ապա այդ եզրակացությունը ինչ չափով է հիմնված նաև ձեր հետազոտությունների վրա։
So, as you have mentioned, you have been working with Lydian for 4 years, and I wonder if you are aware of the fact that the Ministry of Nature Protection has granted permission to do mining at the site, and to what extent this is based on your investigations and examinations. Just to clarify, is the question, have I influenced the permitting? Զուտ բարձրաբանում դուք նկատի ունեք ես որևէ ազդեցություն ունեցել եմ թույլտվությունը ստանալու գործընթացում, այսինքն ներգրաված եմ եղել թույլտվություն ստանալու գործընթացում։ Չէ, ոչ թե դուք եք ազդեցություն ունեցել կամ ոչ, բայց ձեր հետազոտությունները հետագայում ընկերության կողմից օգտագործվել են այն փաստաթղթերի մեջ, որոնց հիման վրա այդ եզրակացությունը, դրական եզրակացությունը տրվել է։ I don't mean that you personally had an influence on that, but the documents that you produced have been included in the documents that have been provided to the Ministry of Nature Protection, based on which the permission is granted. So the documents produced by you have been a basis. Ոչ թե փաստաթղթերը, որը ինքն ներկայացել է, այլ իր հետազոտությունները, իր արած հետազոտությունները։ The examinations done by you, investigations done by you. I do not know the answer to that question, but I have never been made aware that that has happened. No one has informed me that any of my documents would have ever been submitted in national processes. Yes, չեմ կարող այդ հարցին պատասխանել, բայց ես անձամբ տեղեկացված չեմ եղել, որ երբևէ իմ կողմից ներկայացված որևէ փաստաթուղթ ներգրավել է։ It's not about the document being produced, but the examination or investigation being done, being carried out by you. So the investigations you carried out within the scope of the project have been used by the company. I think it's important to clarify that all of the biological studies for this project were conducted by contractors to Lydian, not me. My job is to simply look at those studies, analyze them, and determine if they are adequate to comply with international standards. Therefore, I never produced studies that would be submitted to government as part of a permitting process. Կարևոր է նշել, որ ընկերության կողմից կենսաբազմազանության ուսումնասիրությունները եւ կենսաբանական ուսումնասիրությունները կատարել են կապալառու ընկերությունները եւ ես ուղղակի ուսումնասիրել եմ տվյալ փաստաթղթերը եւ ուսումնասիրել եմ դրանց համապատասխանությունը միջազգային փաստաթղթերին. It is possible and likely that the company might state that they are complying with international standards. Հավանաբար եւ ամենայն հավանականությամբ ընկերությունը կարող է նշել, որ փաստաթղթերը համապատասխանում են միջազգային գործառնական ստանդարտներին. I am not aware that any of my auditing reports have been presented. Բայց ես տեղյակ չեմ, արդյոք իմ աուդիտորական հաշվետվություններից որևէ մեկը ներառված է եղել. That question should be directed to the company. Այդ հարցը կարող է ուղղել ընկերության. So I want to address a question to the third party. Տվյալ փորձագետի դեպքում ընկերությունը չի պատրաստվում հետագայում փորձագետի հետ կապված ծախսերը ներառել դատական ծախսերի մեջ. So the company is going to include the costs in at his own cost, or it's in judicial cost. Պատասխանը նույնն է, ինչ որ նախորդ փորձագետի դեպքում ընկերությունը չի պատրաստվում դա ներառել դատական. So the answer is the same as for the previous case. It is at the company's cost. It's not judicial cost. The expenses covered. Դուք առաջարկում եք փորձագետի տալ միայն 5 Այո, So you suggest to address to the expert only the fifth question. Ըստ էության ձևակերպումը ես կարաչարկեի
ավելացնել։ So I would ask to do an addition to the question. The fifth question addresses only the plant species. And as Karin provided an expert opinion where he also spoke about animal species, we can also address a question related to animal species. So do you have objections to ask the questions related to animal species? So I would ask, again, I would consider it's better to discuss the questions addressed to the expert during the next session, because we need to study the information provided regarding the experts. So most probably you want the experts won't be present during the next session. That's why we need to specify which question the expert needs to answer. So I won't suggest to ask this question to the expert if I see that it's not in the scope of his expertise. Լավ, դուք փաստորեն համարում եք ձեզ մասնագետը, ով կարող է հարցին պատասխանել, թե ամուսարի Do you consider yourself a specialist expert? Հույսերի կարմիր գրքում գրանցված ինչ տեսակի հույսեր և ընդհանրապես To answer the question, դրանից ազդեցության տակ ընկնելու դրա. So do you consider yourself specialized to answer to the questions which species will bear the impact of Amulsar listed in the Red Book of Armenia? I think it's important to clarify that biodiversity includes many sub-specialties. Կարծում եմ նախ պետք է հստակեցնել, որ կենսաբազմազանությունը ներառում է մի քանի ենթակետեր. So, for example, we can see specialists in plants, and then specialists within specific groups of plants, and specialists on a specific plant. Այսինքն կան մասնագետներ, բուսատեսակների մասնագետներ եւ կա որոշակի բուսատեսակի մասնագետ. In my role, I aggregate the work of many specialists, interpret that work, and see how it fits into broader standards and requirements. Այստեղ իմ դեպքում ես ագրեգացնում եմ աշխատանքները այդ մասնավոր հարցերի մասնագետներին եւ արդեն ունենում եմ ընդհանուր պատկերը տվյալ հարցի վերաբերյալ. So I read and analyze the reports of subspecialists. Ես կարդում եմ եւ վերլուծում եմ տվյալ նեղ մասնագետների կարծիքները, հաշվետվությունները. I consult with those subspecialists. Եվ խորհրդակցում եմ տվյալ մասնագետների հետ. And then develop an opinion, and will also often consult unrelated specialists to get different points of view. Եվ տրամադրում եմ արդեն վերջնական կարծիքը, ինչպես նաև խորհրդակցում եմ գործի հետ կապ չունեցող այլ մասնագետների հետ տարբեր տեսանկյուններ ունենալու համար տվյալ հարցի վերաբերյալ. So in that role, I believe I'm qualified. Եվ տվյալ դեպքում ես համարում եմ, որ ես որակավորված եմ այդ կարծիքը տրամադրել. And that is the work that I do on a daily basis. Եվ դա այն աշխատանքն է, որ ես անում եմ ամեն օր. So in your case it will be the same. We'll proceed in the same manner. The court will the court warns you that if you would be involved as an expert, and when answering the questions of the court, if you provide any not accurate information, you will be criminally liable according to the legislation of the Republic of Armenia. So I will pass the written text. It says like a warning, me, your name and passport number as an expert. If I'm involved in this administrative case as an expert and provide any explicitly not accurate
information or expert opinion, I am criminally liable according to the legislation of Republic of Armenia. And hereby I sign. Here, above. Here. Փորձագետը ազատ է թարգմանիչը դեռ ոչ, ես թարգմանություններ եմ ուզում նախած ուշացնել, որ բոլոր կատարված թարգմանությունները դրանք նույնպես So you are free to take your seat. Ես թարգմանությունը Thank you. ենթադրում է քրեական պատասխանատվություն։ Ինչ այս ձեր կատարած թարգմանությունների ժամանակ դիտարկվել եք այդ պատասխանատվության։ Իհարկե։ Ես ճիշտ ուշացումով եմ ձեզ ստացվել կասում, բայց եթե գիտակցել եք, այսինքն այդ մասով խնդիր չկա, դուք գիտակցում եք, որ այն թարգմանությունների որակի համար դուք պատասխանատվություն եք։ Բնականաբար։ Մասնակիցների մոտ այս ուշ նախազգուշացման հետ կապված խնդիր կա։ Ոչ պատասխանատվություն։ Շատ լավ, հիմա ձեզ էլ գրավոր տանք նախազգուշացման թերթը դուք եք ստորագրել, դուք եք կլինեք ազատ։ Խնդրեմ, հիմա փաստորեն քննարկենք ևս մեկ նախնական վարչական նիստերն եւ արձակված աշխատանքային օրից ոչ շուտ, այսպես ասած, որի ընթացքում բոլորը կծանոթանան որոնյութերին եւ կակնկալենք պարոնալի կարծիքը փորձագետներին, այսինքն հրավիրված մասնագետներին, որպես փորձագետ ներգրավելու հարցը, նաեւ դուք եթե բանվում եք ասելու, կասեք խնդրեմ կարծիքներ։ Առանցությունը չունեք պատժել։ Նոյեմբերի 30-ը կհասնի, չէ՞, ես ավելի Ուրեմն հաջորդ նախնական դատական նիստը տեղի կունենա նոյեմբերի 30-ին ժամը 10:30 երկրորդ հարկի նիստերի դալիճում չգիտեմ ես սպայնի, ես նիստերի դալիճ ազատ կլինի թե ոչ, դե խնդիր կլինի, ասումներս կքննարկենք տեղափոխման հարց։ Դատական նիստը այդ կազմում